Եվ այսպես հարգելի հայրենակիցներ, Պաշտպանության նախարարության ռազմական վերահսկողական ծառայության պետ գեներալ լեյտենանտ Ջալալ Հարությունյանը պաշտպանական գերատեսչության ղեկավարին զեկուցել է 2020 թվականի ընթացքում կատարված աշխատանքների, ծառայության կողմից անցկացված ստուգումների արդյունքների, հայտնաբերված թերացումների, զորամասերում և առանձին ստորաբաժանումներում արձանագրված բաստողումների վերաբերյալ։ Ներկայացվել է նաև զորքերի մարտական պատրաստության, թիկունքային, ապահովման, սպառազինության և ռազմական տեխնիկայի հետ կապված խնդիրներին և անձնակազմին մարտունակությանը վերաբերող հարցեր, արձանագրված թերացումների վերացմանը միտված առաջարկներ։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարը շատ բարձր է գնահատել ռազմական վերահսկողական ծառայության դերակատարումը զինված ուժերի մարտունակության ամրապնդման և բարեփոխումների իրականացման գործում։ Ծառայության անձնակազմի հետ զրույցում Վաղարշակ Հարությունյանը կարևորել է հետպատերազմյան շրջանում զինված ուժերի ենթակառուցվածքների վերականգնման, վերազինման և արդիականացման գործընթացում նաև ռազմական գիտության զարգացման անհրաժեշտությունը, նշել, որ այս ուղղությամբ իրականացվել են համալիր միջոցառումներ, զինված ուժերում կադրային քաղաքականությունը առավել արդյունավետ կազմակերպելու համար։ Բարեկամներ, ինչպես տեսնում եք, Ջալալ Հարությունյանը այս պահին իրեն զգում է գերազանց առողջական վիճակում և ամբողջությամբ անցել է ծառայության։ Սա թերևս շատ լավ և հրաշալի նորություն է, քանզի նրա պես սպաները, հատկապես այսօր, շատ են պետք մեր բանակին։